բացում ենք այստեղ նոր էջ, որպեսզի որոնում անենք։ Այո, լսում եմ։ Այո։ Ինչ? Չի լսվում։ Չէ։ Դանիել ջան, ձայնդ ընդհանրապես չի լսվում, շատ հեռվից է։ Գել Լուսինե, բավոնց ենք ամեն մի 6 հոգով ուտենք մի տեսակ կարել։ Ինչը 6 հոգով որի հետ ես, բան ջան, Անգելինա ջան։ Անգելինա չէ, Արփինե ջան, ասա։ 6 հոգով ոնց ենք մի տեսանյութ նկարելու։ Տեսանյութը անձնական է, ձեր ընտանիքինն է, նա ուրիշ նախագիծ էր, մեր մեկը ուրիշ։ Իսկ տեսանյութը YouTube-ից 6-ով կարող եք ամեն մեկը Անտառի կենդանիների մասին, որ պետք է Անտառի կենդանի տեսանյութ պետք չի նկարել, բան ջան, Մարիամ ջան, ուղղակի YouTube-ից մի հատ հետաքրքիր տեսանյութ կարող են գտնել։ մի հատ Հա, ասենք ամեն մեկը թող իրենը փնտրի, որը ավելի հետաքրքիր ու լավը կլինի, դա կցուցադրենք։ Կարող են ուղարկել նաև ինձ։ Ես կընտրեմ, եթե չեն կարողանա իրանք ընտրեն։ Հա, թող իրենք գտնեն, ուղարկեն ինձ։ Երեք ասա Դանիել ջան։ Այո, կարող եք Դանիել ջան, իհարկե։ Հիմա տեսեք, երեխեք ջան, ուրիշ հարց չտակ, եկեք կոնկրետ բլոգի վրա, հա, հիմա աշխատենք, տեսեք, գրում ենք edu blogs.org Հիմա տեսեք, ես մեծ Word-ի վրա կգրեմ, որ դուք տեսնեք դա ինչպես է գրվում։ Մի քիչ մեծացրած գրեմ, դուք ձեր մոտ նշեք, ինչպես է գրվում, որ իմանաք, որոնման տողում այդպես եք գրելու։ Տեսեք, edu blogs.org Տեսակ։ Բոլորը տեսան։ Այո։ Ձեզ մոտ նշեք։ Գրեք ձեր թղթերի վրա, որ որոնեք մինչև սովորեք ձևը։ Այսպես որոնեք մինչև անգիր հիշեք։ edublogs.org Ինչա նշանակում edu, education կրթական բլոգներ, հա? edublogs.org Կրթական նպատակով են այս հարթակում բլոգներ բացվում, օրինակ իմ բլոգի հարթակում երեխեք ոչ միայն կրթական նպատակով են բացվում բլոգները, այս մեկը կոնկրետ կրթական նպատակով է, տեսեք, երբ որ գրեցիք այսպես, բացվում է այսպիսի պատուհան, դուք այստեղ ոչինչ չեք գրում, որովհետև սա նոր բլոգ ստեղծելու պատուհանն է, քանի որ դուք արդեն ունեք բլոգ, տեսեք, այստեղ գրված է login, տեսակ, ցույց եմ տալիս, տեսնում եք, Այո, ոչ թե սեղմում եք sign up կամ չգիտեմ ուրիշ բան, այլ սեղմում եք login, դա հայերեն, հա, մուտք գործել է նշանակում, տեսեք, այս վերևում, որ ինձ հարցնում էիք, ինչ է մուտք անուն գաղտնաբառ, վերևում գրում եք մուտք անունը, երեխեք, քանի որ Միլան դժվարանում է այս կայքերից օգտվել Չինաստանում չի բացվում բոլոր բաները, ես հիմա Միլայի բլոգ կմտնեմ, հա, կփորձեմ իր նյութերից տեղադրել, այնքան օգնեմ, մինչև իրենք կկարողանան։ Տեսեք, երբ որ բացվում է այսպիսի պատուհան, վերևում գրում եք ձեր մուտքանունը, օրինակ, տեսեք, Միլա Ռազգոևա, ձերը արդեն ձեր անուն ազգանունն է, իրար կպած, այնտեղ մի քանիսի նկա, որ կողքերում թվեր կան, խնդիր ունեն, օրինակ Վահանինն ու Տայիսյանինը կողքը թվեր կան, օրինակ 1, այդ մեկը պիտի նշեք, որ բացվի, հասկացաք, մուտքանունը լրիվ եք գրում, ներքևում, տեսեք, գաղտնաբառը ձեր, գաղտնաբառը բարձրաձայն, այո, բայց իմ մոտ գրված է erikvanyan.edublogs.org Դա քո բլոգի հղումն է, Էրիկ ջան, ներքևում ես տվել եմ մուտքանուն, մուտքանունի դիմաց ուրիշ բան ա գրված, մի հատ նայի, մենակ անուն ազգանունը տեղ, Էրիկ ջան,
Ուրեմն տեսեք, Միլա Ռազգոևա եւ իր գաղտնաբառը ես բարձրաձայն չեմ ասում, դուք էլ ձեր գաղտնաբառը ոչ մեկին պիտի չասեք։ Ուղղակի այսպես, Հիմա թույլ կամենա գրաշատ, այստեղ գրիգորովա։ Ռայսիա ջան, ներքևում կա մուտքանուն եւ գաղտնաբառ, ես եմ նամակները ուղարկել, հնարավոր չի չլինի։ Ահա, տեսակ, երբ որ գաղտնաբառն ենք հավաքում, սեղմում ենք այսպես log in կապույտ կոճակին։ Հիմա սպասում ենք, մինչև բացվի։ Տեսեք, դուք այստեղ ոչինչի չեք կպնում։ Այս դաշբորդ, որ գրված է, ձեր բլոգի բաներն է ցույց տալիս, քանի post ունեք դուք, քանի edge ունեք, քանի comment ունեք, ձեր մեկնաբանություն ունեք ձեր post-երին, հա, սրանց ձեռք չեք տալիս, որ հանկարծ ոչինչ չջնջեք։ Հիմա տեսեք ինչպես եք մտնում ձեր edge։ Տեսեք, այդ տնակը տեսնում եք, բոլորը տեսնում են։ Տեսնում եք երեխեք ջան, ահա։ Այս տնակի վրա որ կանգնում եք, տեսեք, անունը կապտում է, ներքևում կա visit site, այսինքն այց դեպի քո բլոգ։ Տեսեք։ Տեսնում եք, այստեղ արդեն Միլայի բլոգում մինյուտ կա, ես այստեղ բացել եմ անուն ազգանունը, բոլորինը տեսպես է, գրված է, Մխիթար Սեբաստացի կրթահամալիր հարավային դպրոցը գրված է, այստեղ որոնում տողը բոլորիդ մոտ կա, հետո երբ որ նյութեր ունենաք արդեն մեջը եւ ուզենաք հեշտ գտնել այդ նյութը, ասենք վերնագրով, միայն վերնագիրը գրում եք, սեղմում եք վրան եւ ինքը որոնում միանգամից բերում է։ Այս հեղինակ բաժնում ես առայժմ շատ քիչ տվյալ եմ գրել, ես եմ գրել, որ ողջույն ես Միլան եմ, սովորում եմ հարավային դպրոցում, մյուսը դուք պիտի ավելացնեք, ես կսովորեցնեմ թե ինչպես, բայց ոչ այսօր։ Այս վերջին թարմացումներ բաժնում երևում է, թե դուք վերջինը ինչ նյութ եք հրապարակել։ Արխիվը, այսինքն ինքը բացվել է մայիսին 2020 թվականին, հիմա տեսեք, ինչքան բլոգը հնանա, այնքան ամիսներ կավելանան այստեղ։ Եվ բաժինները, քանի որ սա ընտանեկան տեսանյութեր Միլայի մոտ, ընտանեկան տեսանյութեր բաժին եմ բացել։ Եվ օրացույց, որի վրա դուք հետո կտեսնեք, որ օրը դուք ունեք հրապարակած նյութ, համ էլ օրացույցը ձեզ կօգնի, շաբաթվա օրերն էլ կտեսնեք ձեր բլոգում։ Անկել լուսնե, իսկ եթե այդ ամեն ինչը գրած է անգլերենով, ոնց կարան դա փոխենք հայերեն։ Այսօր դա ձեզ պետք չի, ցույց կտամ հայերեն չէ, ռուսերեն փոխենք, որովհետև ռուսերենը ավելի հեշտ այդպես, հայերենով այնպիսի բառեր են գրված, երեխեք ջան, որ չեք էլ հասկանա։ Պիտի փնտրեք, գտնեք, թե այդ որ բառն է, ինչ նշանակում։ Հայերենով շատ բարդ է այդ տերմինները գրված, անգլերենով էլ է ձեզ համար բարդ, ռուսերենը կգրենք, գոնե ասենք, ում ծնողը ռուսերենից հետո անգիր եք սովորում տեղը ամեն ինչի։ Դա այդքան էլ բարդ բան չի, հիմա տեղերը ցույց կտամ կտեսնեք։ Տեսեք, այս customize որ գրված է, սա ձեր բլոգը ոնց որ ձևավորելու, նոր թեմա ընտրելու համար է։ Առայժմ դուք ձեռք չեք տալիս, մինչև կսովորենք նյութեր դնել, հետո ես այս customize-ի ձևը ձեզ ցույց կտամ, որը ինչ պիտի անեք, օրինակ այս ամեն ինչը արվում է այդ customize-ով։ Առայժմ չեք կպնում, որ չխառնեք։ Հիմա միայն նյութ դնել ենք սովորում։ Տեսեք ինչպես ենք նյութ դնում։ Ովքեր ունեն իրենց YouTube-յան ալիքը, գնում են իրենց YouTube-յան ալիք։ Ովքեր չունեն, ինձ մոտ է իրենց նյութերը, մտնում են իմ բլոգ։ Իմ բլոգից միևնույն է պիտի գնանք YouTube-յան ալիք։ Տեսեք, հիմա ես Միլայի բլոգը պիտի անեմ, դրա համար գնալու եմ Միլայի edge։ Հա, բայց ձեզ էլ ցույց եմ տալիս, թե ինչպես գտնեք ձեր նյութերը։ Տեսեք, ես ձեզ ասեցի, չէ, որ որոնում բաժնում, տեսեք, այ ինձ մոտ էլ կա որոնում։ Եթե գրեք ձեր անուն ազգանունը, օրինակ տեսեք Էրիկ Վանյան։ Առաջինը եկավ, էլ չգրեցի։ Սեղմում եք enter։ Հիմա տեսեք, այս վերևի տողում ելևած տեսեք հղումի վրա, որ Էրիկի
edge-ն, այսինքն ինչքան որտեղ Էրիկ Վանյան գրած կա, այդ նյութերը հիմա edge-երով կբերի, հիմա այս ամփոփման մեջ Էրիկի անունը կա, տեսեք, այստեղ գնում եմ սունկ հավաքելու Էրիկի նյութը, տեսեք, իմ ձեռքբերումները Էրիկի նյութն է, մարզվում եմ այգում, ցանկացած անունը, ովքեր նյութեր ունեն իմ բլոգում, արդեն դուք գիտեք, եթե նյութ արել եք, ուրեմն իմ բլոգում կան դրանք։ Տեսեք, Էրիկի անունը հանեմ, ասենք գրեմ Արշակինը, Արշակ Սարգսյան։ Պարտադիր մեծատառերով եք գրում, որովհետև բլոգը ճանաչում է միայն այն ձևը, որով գրանցված է, հա, սովորողը, այսինքն ես միշտ անուն ազգանունը մեծատառ եմ գրել։ Այսինքն, եթե դուք փոքրատառան եք Սարգսյանը կամ Արշակը, չի ճանաչի բլոգը։ Հիմա տեսեք, մենք հասանք Արշակի էջ, տես, Արշակի էջը վերևում երևում է։ Տեսեք, այստեղ էլի Արշակի անունը կա այս բաների մեջ, տեսեք, Արշակի ռադիոն, ահա։ Ես կարողանում եմ նյութերի մեջ Արշակի անունը կա, ընտանեկան փաթեթի մեջ կա, տեսեք, պատրաստում ենք մածունով գաթա։ Արշակը կա։ Հիմա տեսեք, ոնց ենք տանում նյութը, երեխեք ջան։ Բլոգից չեք կարող տանել, պիտի գնաք YouTube։ Այս ներքևում որ սեղմում եք, տեսեք YouTube-ի նշան է ցույց տալիս, տեսնում եք։ Այս YouTube-ի նշանի վրա սեղմում եք, գնում եք YouTube, հասկացաք։ Վերևից վերցնում ենք հղումը ու տանում ենք բլոգ։ Հիմա ցույց կտամ, թե ինչպես։ Այս Արշակի վրա փորձեցինք, հիմա գնանք Միլայի էջ։ Քանի որ Միլան հեռավար սովորող է, իրենք առանձին էջ ունեն իմ բլոգում, հեռավար սովորողներին առանձին էջ է, երեխեք ջան։ Հիմա գտնեմ Միլայի էջը ու տանենք Միլայի նյութերը։ Դուք էլ կսովորեք այդպես։ Մի րոպե։ Ուր է հեռավար։ Այս հեռավար ուսուցում, Միլա Ռազգոևա։ Ահա։ Հիմա տեսեք, ասենք Միլայի այս նյութը գորգի տակը պատմում է Միլան։ Տանում ենք իր բլոգ։ Նայեք ոնց ենք տանում։ Գնացինք Միլայի բլոգ, տեսնում եք այստեղ էս պլյուսի նշանը։ Բոլորը տեսնում եք։ Հա? Երեխեք։ Այո։ Ուրեմն ինչպես նամակ ենք գրում մեր էլ հասցեներում, այնպես էլ այստեղ նոր post անելու համար մեզ պետքա տեսեք սեղմել new post ներքևում, տեսեք post, դուք անգլերեն կարդալ արդեն գիտեք։ Հիմա կբացվի edge-ը, տեսեք այստեղ add new post, այսինքն նշանակում է նոր post ավելացնել։ Տեսեք, սա վերնագրի դաշտն է, երեխեք ջան, բլոգում պարտադիր կանոններ եք պահում, եթե վերնագիր չլինի, նյութը չեք դնում, որովհետև շատ կարևոր է, որ ամեն նյութ իր վերնագիրը ունենա, որ հասկանանք ինչի մասին է այդ նյութը։ Օրինակ տեսեք, Միլան այստեղ գորգիտակ հեքիաթն է պատմում, գորգիտակը ես կոպի արեցի, իհարկե կարող եք ինքնուրույն գրել, պարտադիր չի կոպի անել, կոպի ինչպես էինք անում, Ctrl+C, չէ, սեղմում էինք Ctrl-ը պահում էինք, C-ն էինք սեղմում, գալիս ենք այս դաշտ, Ctrl-ը սեղմում պահում ենք, V տառն ենք սեղմում և գորգիտակ վերնագիրը հայտնվում է այստեղ։ Հիմա գնում ենք հետ իմ բլոգ, գտնում ենք YouTube-ի նշանը, տեսեք, այստեղ որ կանգնում եք, սեղմում եք մի հատ, ամենաներքևում բերում է YouTube-ի նշանը, գնում ենք իմ YouTube, որովհետև Միլայի նյութերը իմ YouTube-ում են, իրենք YouTube-ից չեն կարողանում օգտվել, Չինաստանում, այնտեղ շատ կայքեր փակված են, չեն գործում։ Հիմա տեսեք ինչպես ենք վերցնում լինքը այստեղից, տեսեք, կանգնում ենք այս բանի վրա, լինքից, լինքը ինչն է, հղումը, տեսեք, այսպես ամբողջը կապտացնում ենք, տեսակ, սեղմում ենք Ctrl+C, որ կոպի անենք և տանում ենք Միլայի բլոգ, տեսեք, այստեղ կանգնում ենք այս բաց պատուհանի վրա, սեղմում ենք Ctrl+V, բերեց հղումը, սպասում ենք մինչև նյութը տեսնեք, մի րոպե, շատ դանդաղ է աշխատում, ինչու չեմ հասկանում։ Լուսինե, ստեղ մեծ սլաք է։ Ահա, տեսեք, նյութը եկավ այստեղ, չէ։ Հիմա տեսեք ինչ պիտի անեք, նայեք բաժինները։ Այս վերևի ոչ մի բանին չեք կպնում։
առայժմ չեք կպնում, երեխեք ջան, այնքան բան կա բլոգում սովորելու, որ առայժմ դուք նյութ դնելը միայն սովորեք, հա, պետք չի հլը ձեզ ոչ մի բան։ Տեսեք, բաժինները, տես categories, categories, դուք չգիտեք անգլերեն դրա համար, categories, ուրեմն տեսեք, ես բաժիններ եմ ձեզ համար բացել, ինչպես էստեղ Միլայի մոտ է երևում, ձեզ մոտ էլ պիտի երևա, տեսեք, անգլերեն, ընտանեկան տեսանյութեր, մաթեմատիկա, մայրենի, ռուսերեն, առայժմ այսքանն եմ բացել, բայց հետո կավելացնենք մի քանիսը, շատ էլ չի կարելի ավելացնել, որովհետև բլոգը կսկսի կախել, կծանրանա, որպեսզի չծանրանա, բան շատ քիչ քանակությամբ բաժիններ են ձեզ պետք։ Հիմա գորգիտակը մայրենի նյութեր, թե մաթեմատիկայի։ Մայրենի։ Ահա, ուրեմն որպեսզի նշենք, որ ինչ բաժնի նյութ է, տեսեք դիմաց փոքրիկ պատուհանիկ կա։ Սեղմում ենք մայրենիի վրա, տեսակ։ Այո։ Տիճկան գրանցվեց, էլ ոչ մի բանի ձեռք չեք տալիս։ Եթե հետո ուզում եք նկար ավելացնել, այդ լավ են առանձին ցույց կտամ։ Տեսեք, գնում ենք այստեղ եւ տալիս ենք publish, այսինքն ինչ անել։ Հրապարակել հայերեն, publish անգլերենը, հրապարակել։ Տեսեք, սեղմում Իսկ այդ որտեղ սխմեցիք, որ բերեց այդ publish-ը։ Չսեղմեցի, բարձրացա վերև մի քիչ, Արևիկ ջան։ Մի քիչ վերև publish-ի կոճակը կա։ Հիմա տեսեք, երբ որ նյութը հրապարակվում է, այսպիսի էջ է բերում, տեսեք, այսպիսի հղում է տալիս, որ արդեն դուք բլոգում նյութ ունեք։ Հիմա գնում ենք վերև նայենք, մեր նյութը հրապարակվեց, թե չէ։ Տեսեք, գնում ենք Միլա Ռազգոևա տնակի վրա, որպեսզի իր էջը մտնենք, visit site ենք անում, այսինքն այցելում ենք իր site, տեսեք, և տեսնում ենք, որ Միլայի նյութը գորգիտակը հրապարակվել է իր բլոգում, հա, տեսակ։ Այո։ Բոլորիդ պարզեր ես ձևը, ինչպես պիտի անեք։ Եթե հետո կմոռանաք, կարող եք տեսանյութը նայել։ Եվ հիմա ուզում եմ ցույց տալ, թե ինչպես ինչ-որ բան գրեք մեջը։ Ասենք տեսել եք, չէ, ես միայն տեսանյութեր չեմ հրապարակում, նախագծեր եմ գրում։ Հիմա ցույց եմ տալիս, թե ինչպես։ Հիմա տեսեք, էլի new post, new, հետո post, այսինքն մենք նոր գրառում պիտի անենք։ Վերնագիր ենք դնում, ասենք իմ մասին, հա, իմ մասին, ես սա կդնջեմ, ուղղակի հիմա հրապարակում եմ, որ դուք տեսնեք։ Տեսեք, կանգնում ենք այստեղ և գրում ենք, ես ասենք Միլան եմ, վերջակետ, պարտադիր, ուրեմն բլոգում հրապարակված բոլոր նյութերը մի հատ ստուգում եք, հետո եք publish տալիս, որովհետև մեր բլոգները բաց են, բոլորը տեսնում են, թե դուք ինչ եք գրում և շատ վատ կլինի, երբ որ շատ անգրագետ, օրինակ ոնց ես բառը գիտեք, որ ոյով է գրվում, բայց դիմացը վ գրեք, երեխեք ջան, դրա համար շատ ուշադիր եք անում այստեղ աշխատանքը։ Ես Միլան եմ, ասենք ես սիրում եմ խաղալ, երգել, Պարել, ասենք այսքանը, իհարկե այսքան նյութ չենք դնում, դուք կարող եք դեռ գրել, հա, ես չեմ առաջանցնում։ Հիմա տեսեք, ինչպես ենք սրան նկար դնում, ուրեմն կանգնում ենք այս դիմացի մասում, տեսեք, հենց որ սկզբում լինի, տեսեք, ես կուրսորը տարա, սլաքը տարա, ամենասկիզբը դրեցի, որ նկարը այդտեղ գա։ Ընտրում ենք պարտադիր բաժինը, մայրենի, հա, երբ որ մաթեմատիկա կլինի կամ ռուսերեն կամ անգլերեն, նշում եք մյուս բաժինները։ Իջնում ենք ներքև, տեսեք, ամենաներքևը, տեսեք, էլ ներքև չի իջնում։ Սեղմում եք set featured image, այսինքն պիտի ընտրենք մենք նկար, երեխեք ում տնից հա ձայնը, անջատեք, հա այդ ձայնը։ Այ այստեղից, տեսեք, պատուհան է բերում, select files, այսինքն file ընտրեք, հիմա մենք սա ենք սեղմում, գնում ենք համակարգչի մեջ, օրինակ տեսեք իմ համակարգչի մեջ կան ձեր նկարները, ես վերցնում եմ այստեղից որևէ նկար, պահել եմ ձեր նկարները, որ հետո մեդիա դարակս, օրինակ դնում ենք արևը, հա, ահա, երկող արևը,
Սեղմում ենք այստեղ open, տեսնում եք open-ը։ Open ենք սեղմում։ Նկարը մտավ բլոկ, չեկավ, որովհետև մեծ էր։ Գնում ենք փոքրացնելու նկարը։ Չափերով մեծ էր։ Այս մի քիչ բարդ է ձեզ համար, մի քանի անգամ պիտի անենք։ Տեսեք։ Չէ, հայերեն էր, դրա համար չեկավ, երեխեք, ներողություն։ Հայերեն էր, բլոգը հայերենով անուն չի վերցնում։ Տեսեք, ընտրում ենք նկարները այնպիսի անուն պիտի դնենք, որ հայերեն չլինեն։ Մի հատ էլ ենք վերցնում, այստեղից, տեսեք, գնացինք, վերցնենք անգլերենով անուն, հա, օրինակ, կամ թիվ, օրինակ 5-ը։ Open-ը սխմեցինք։ Տեսեք, բացվեց։ Սեղմում ենք այս set featured image։ Նկարը տեսեք երևաց այստեղ, տեսնում եք։ Հիմա բարձրանում ենք վերև, արևիկ տես որտեղ է, վերևում, այստեղ publish կոճակն ենք սեղմում։ Երբ որ publish ենք անում, նայեք, ինքը նոր էջ է բերում, որ այդ հրապարակվեց բլոգում, գնում ենք Միլայի տուն, տեսեք, տնակը, սեղմում ենք visit site, այցելել Միլայի կայքը, հա, և տեսեք նյութը իմ մասին հրապարակված է Միլայի բլոգում, տեսեք ինչ սիրուն ձևով է հրապարակվում, երբ որ միայն գրառումներ են, այսպես ամպիկի նման նկարը գալիս է, երբ որ տեսանյութեր են, այսպես քառակուսիներով, աղջիկների մի քանիսի մոտ նույն պաստառն եմ օգտագործել։ Ես հետո այս կջնջեմ, այս մեկը մի հատ էլ ուզում եմ ցույց տամ էլի ինչպես YouTube-ից նյութ բերեք, հա։ Լսում եք, չէ՞, ինձ բոլորը երեխեք։ Այո։ Ահա, մի հատ էլ ցույց տամ, թե ահա, ապրեք։ Մի հատ էլ ցույց տամ, դուք այսօր կփորձեք մի 3-4 նյութ կգցեք, որ չմոռանաք ձևը, հա, մուտք անելը սովորեք։ Հա մի 3-4 նյութ գցեք, հետո չորեքշաբթի նորից կշարունակենք կրկնելով։ Տեսեք, էլի պլյուսիկի նշանը սեղմում եմ, post-ի վրա եմ կանգնում, սեղմում եմ, գնում եմ իմ բլոգ, որպեսզի ընտրեմ Միլայի նյութերից, օրինակ այստեղ իմ ընկերը նյութը Միլայի, եկեք վերնագիրը վերցնենք, copy, Ctrl+C ենք անում, Ctrl-ը սեղմած եք պահում, սեղմում եք C-ն, ինքը copy է անում, այսինքն պատճենում է։ Գալիս ենք վերնագրի դաշտ, պարտադիր, Ctrl+V ենք անում, որպեսզի վերնագիր ունենանք, հետո գնում ենք էլի բլոգ, կանգնում ենք տեսանյութի ներքևի հատվածում YouTube-ը սեղմում ենք, մտնում ենք YouTube, պարտադիր YouTube-ից պետք է բերենք հղումը, որովհետև բլոգից չի վերցնի արդեն։ Բլոգից միայն կբերի որպես վերնագիր, հա։ Հիմա այս վերևի հատվածի հղումը վերցնում ենք, որովհետև սա է իր նյութի հղումը։ Էլի անում ենք Ctrl+C, copy, գնում ենք Միլայի բլոգ, կանգնում ենք այս դատարկ պատուհանի վրա եւ անում ենք Ctrl+V։ Սպասում ենք մինչև այդ պատուհանի մեջ երևա նյութը։ Տեսեք երևաց, հիմա իջնում ենք ներքև, քանի որ իմ ընկերը էլի մայրենի է, չէ, որովհետև ինքը պատմում է իր ընկերոջ մասին, իր խոսքն է տեղ երևում, մենք սեղմում ենք էլի մայրենի դիմացի պատուհանիկը, փոքրիկ ծիճկան երևում է, բարձրանում ենք վերև, տեսեք, այ publish, հրապարակել, կոճակին ենք սեղմում։ Տեսակ, հիմա երբ որ այսպես եկավ արդեն որպես հղում, մենք գնում ենք էլի Միլայի անուն ազգանվան վրա, visit site, այցելում ենք իր էջ, իր կայք։ Տեսեք, սա էլ իմ ընկերը, հա։ Բոլորիդ պարզեր, երեխեք ջան, հարցեր ունեք։ Ոչ։
Ոչ։ Սպասեք, ես սա ջնջեմ, մի հատ, քանի հիշում եմ ու ցույց տամ ինչպես այստեղից դուրս գաք։ Ես հատուտը դու ամենադժվարը ես։ Ընկեր Լուսինե։ Այո։ Իսկ որ ձեր մոտ մեր նկարն է երեխեքով վերևը։ Այո։ Ձեր բլոգ։ Ոնց կարա մեջն է տենց լինի։ Ձեր պաստառը իմից չէ երեխեք ջան։ Առայժմ այդ չեք կարող դուք անել։ Հետո կսովորեցնեմ, հա, առայժմ ձեզ այսքանն է պետք։ Այդ մի քիչ տարբեր բաներ, գործիքներ պիտի սովորեք, այսքանը դեռ սովորեք, կամաց կանցնենք առաջ, հա։ Պաստառ պիտի փոխեք, այս պաստառի վրա այդ նկարները չեն լինի։ Հետո քիչ-քիչ կսովորեցնեմ, ձեր նկարը կտեղադրենք այս հեղինակ բաժնում, այս նյութը սովորեք, հետո ցույց կտամ, թե ինչպես ձեր նկարը տեղադրեք։ Հիմա տեսեք ինչպես ենք դուրս գալիս բլոգից, տեսեք, այս պուճուր քառակուսին տեսնում եք, այս վերևի դատարկ նկար պիտի տեղադրենք։ Տեսաք։ Այ այստեղից անում եք log out։ Եվ դուրս եք գալիս բլոգից։ Հասկացաք։ Դուրս եք գալիս, հիշեցիք ինչպես ենք մուտք անում, մի հատ էլ ցույց տամ մուտք անելը, որ դուք մուտք անեք։ Մի հատ էլ եմ ցույց տալիս։ Մուտք անելուց նյութ դնելը էլ ցույց չեմ տալիս, մուտք անելն եմ ցույց տալիս։ Տեսեք, edu, վայ հայերեն էր ինձ մոտ։ Յա, չփոխվեց։ edublogs.org գրում եք, սեղմում եք enter։ Այստեղ չեք մուտքանում գաղտնաբառը գրում, որովհետև սրանով նոր բլոգ եք բացում, հիշեք սրա հետ գործ չունեք, սեղմում եք login-ի վրա հենց սեղմեցիք, կբացվի այն պատուհանը, որով դուք մուտք եք գործելու ձեր բլոգ, այստեղ գրում եք ձեր մուտքանունը, տեսեք ձեր անունները, որ ես բացել եմ, հերթով բերում են, ձեր մուտքանունը և ձեր գաղտնաբառը, դրա գրելուց հետո սեղմում եք login և մուտք եք գործում։ Պարզեր երեխեք ջան։ Այո։ Եթե կդժվարանաք ինչ-որ բան կմոռանաք, հիմա տեսանյութը կպահպանվի, տեսանյութը կարող եք նայել, չէ, Teams-ում երևում է ձեր այս տեսանյութը, կնայեք և այսօր մի քանի նյութ կթողարկեք, հա,